ինչ տեսակետ ունեք դուք անձամբ, որովհետև այս օրերին մի քանի պատգամավորներ տեսակետներ էին հայտնում, մեծ մասը լռում էին, դուք ինչ եք մտածում հանքի շահագործման հետ կապված։ Ձեզանից եմ լսում Ռամուլ Սարի հարցով, իհարկե այդ հարցը հաստատ կքննարկվի, բայց հարցերի օրակարգը չգիտեմ։ Առանցքային հարցը։ Այո, դե այսօր դա է առանցքային հարցը եւ կարծում եմ, որ կարծիք պետք է հայտնել համապատասխան քննարկումներից եւ որոշակի վերլուծություններից հետո։ Ներկայումս այդ վերլուծությունների եւ քննարկումների փուլն է, առայժմ որևէ բան չեմ ասի այդ մասին։ Վախ է, որովհետև ես պետք է լսեմ նաև իմ գործընկերների կարծիքը, առկա հետազոտությունների, արդյունքների վերլուծությունը եւ ըստ այդմ իհարկե կհայտնենք մեր կարծիքը։ Իսկ անձամ ծանոթացել եք այդ եզրակացության, այսինքն դուք այնտեղ տեսել եք հիմքեր հանքի շահագործման հետ կապված, այսինքն այն ռիսկերը, որոնք անհանգստացնում են բնակիչներին, դրանց վերաբերյալ ինչպիսին է ստացված եզրակացությունը ձեզ։ Ես լսել եմ Հայաստան Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի զեկույցը քրեական գործի շրջանակներում այդ հայտնի փորձաքննության արդյունքների վերաբերյալ։ Առայժմ հələ լսել եմ զեկույցը եւ խորը ուսումնասիրություն չեմ կատարել զեկույցի հիմքում դրված փորձաքննության արդյունքները եւ կարծում եմ 1-2 օրվա մեջ իհարկե հրատապ այդ հարցը կուսումնասիրվի բարոյականի մանրամասն, բայց քնչական կոմիտեի զեկույցը, նախագահի զեկույցը արդեն իսկ հիմնված էր փորձաքննությամբ ձեռք բերված բոլոր հանգամանքների վրա եւ կարծում եմ նաեւ նրա եզրահանգումները իհարկե սկիզբ են առել այդ արդյունքների փորձաքննության բոլոր հանգամանքներից։ Մի հարց էլ, դուք կարծում եք, որ իսկապես Ամուր Սարի հարցը փորձություն է իշխանության համար։ Իշխանության համար որևէ բան փորձություն չի կարա լինի։ Իշխանությունը պետք է հստակ որոշում կայացնի բոլոր հարցերի նկատմամբ։ Որոշումները պետք է, որ ցանկացած որոշման դեպքում դժոխ որոշումները պետք է լինեն հիմնավոր եւ պետք է բխեն Հայաստանի Հանրապետության եւ հայ ազգի շահերից։ Նաեւ ասեմ, որ ցանկացած օրենք, իրավական ակտ 100%-անոց չի արտահայտում բոլորի շահերը։ Միշտ էլ ցանկացած որոշում, ցանկացած իրավական ակտ, ցանկացած հրաման արտահայտում է մեծամասնության շահերը, մաքսիմում մեծամասնության։ Եվ Հայաստանի Հանրապետության, ես արդեն նշեցի, որ ներկայումս նման հայտարարություն չեմ անի, դեռևս ճանապարհ ունենք անցնելու այն առումով, որ պետք է ուսումնասիրվեն բոլոր հանգամանքները, վերլուծությունները, եւ ըստ այդմ կայացնենք մեր որոշումը։ Եկա ժամանակ այդ ուսումնասիրություններն էլ, հիմա արդեն որոշման փուլն է։ Եկա ժամանակ չենք արել։ Մասնագիտական եզրակացությունը նոր է, որ ստացվել է, եւ բավականին լայնածավալ եւ մեծածավալ փաստաթուղթ է։ Նաեւ այդ փաստաթղթի ուսումնասիրության հետ կապված մենք մասնագետներ էլ երևի ներգրավենք։ Ամեն դեպքում մեր փոխհարաբերությունները եւ Ամուր Սարի այդ ակտիվիստների հետ բավականին սերտ են, ես ամեն որ գրեթե տեղեկություն եմ ստանում նրանցից եւ շփվում եմ նրանց հետ հաճախ։ Հա, եւ լսում ենք նաեւ նրանց բերած հիմնավորումները, հնարավոր է, որ մի կլոր սեղանի շուրջ նաեւ դա իմ անձնական ցանկությունն է, հավաքվենք եւ նրանք ներկայացնեն իրենց բոլոր մտահոգությունները եւ նաեւ հակառակ կողմը ներկայացրի բոլոր մտահոգությունները մի կլոր սեղանի շուրջ, այս բոլորին փորձենք գնահատական տալ։